500 միլիոն YouTube-յան դիտումներ, համաշխարհային մի շարք աստղերի հետ զուգերքեր, հեղինակավոր մրցանակներ։ Հոլիվուդի փառքի ծառուղում տեղի ունեցավ հայազգի երգիչ Սուպեր Սաքոյի անվանական մատնահետքերի տեղադրման հանդիսավոր արարողությունը։ Թվականից մինչ օրս 200 համաշխարհային աստղեր են իրենց մատնահետքերը թողել հեղինակավոր Չինական թատրոնի հարեվանությամբ փառքի ծառուղում։ Նրանց թվում են եղել Ստիվեն Սպիլբերգ, Մադոննա, Մայքլ Ջեքսոն, The Beatles, Լիկ-լիկը մարդիկ, Ալ Պաչինո, Սուպեր Սաքո։ Հայազգի երգիչ Սուպեր Սաքոյի համար սա ամերիկյան երազանքի իրականացում և կատարած աշխատանքի ամենամեծ գնահատականն է։ Հենց այստեղ են վաղասակից ծնվել նրա երազանքներն ու մեկ օր սեփական անունը համաշխարհային աստղային կենտրոնում տեսնելու անկոտրում կամքը։ Ես փոքր երեխա էի, երբ Հոլիվուդ բուլվարդի տարածքով դպրոց էի գնում։ Դպրոցից հաճախ գալիս էի այստեղ իմ ձեռքը փոփ արքա Մայքլ Ջեքսոնի ձեռքերի հետքերին դնելու և միշտ երազում էի մեկ օր այստեղ նաև իմ ձեռքերի հետքերը տեսնել։ Երբեք մի հապաղեք երազել, ես իմ կամքի և հավատալու շնորհիվ եմ այսօր այստեղ կանգնած։ Մայրը այսօր առավել քան երբեք հուզված է, ընտանիքի անդամները խոստովանում են նրա մեծ ու անհավանական երազանքներին հաճախ իրենք էլ չեն հավատացել։ Շատ ուրախ ու շատ հպարտ, ամենամեծ ուրախությունը, որ իր երազանքը իրականացավ։ Սա հոլիվուդյան երազանք, այո, և ես շատ շնորհակալ եմ այս երկրին, այս քաղաքին, որ մեզ այդ հնարավորությունը տվել է, որ ստեղ մեծանամ, ստեղ ուսում ստանամ, և նույն ժամանակ ամենախոշոր շնորհակալությունս իմ հայ ազգին։ Սուպեր Սաքոն իր երկրպագուներին խոստանում է շուտով համաշխարհային նոր զուգերքերով հանդես գալ։ ԱՄՆ-ի, Ամերիկայի Ձայն, Լոս Անջելես։